Կուզեիք ունենալ կախարդական փայտիկ, որով հնարավոր է լուծել Երևանի խնդիրները։ Ասեմ, որ ես ունեմ այդպիսի գործիք, դուք նույնպես կարող եք ունենալ։ Հիմա ցույց կտամ, ինչպես է դա աշխատում։ Այս հատվածում եղել է ճանապարհային նշան, որը այս պահին գտնվում է այստեղ։ Ամենայն հավանականությամբ ստեղ վթար ա եղել, խանգարել ա նշանը, նետել են ստեղ, որ չխանգարի։ Հիմա այս իրավիճակում ինչ պիտի անի սովորական քաղաքացին։ Մտնում ենք Active Citizen բջջային հավելված, նկարում ենք խնդիրը, ընտրում ենք ոլորտը, երկու բառով կարճ գրում խնդրի մասին, ընտրում ենք գեոլոկացիան և սեղմում ուղարկել։ Վերջ։ Մի քանի օր հետո ծրագիրը մեզ ծանուցում է ուղարկում, մարդիկ ցույց են տալիս լուսանկարը, որտեղ խնդիրը արդեն լուծված է։ Այս ծրագրով ես արդեն ներկայացրել եմ 41 խնդիր, որոնց մեծամասնությունը 90%-ը լուծվել են։ Բաղրամյան պողոտայում ասֆալտի վրա փոքր փոս կար, կայծակնային արագությամբ նորոգեցին։ Մանումենտի խաչմերուկում լուսացույցը չէր աշխատում, նորոգեցին։ Դպրոցի բակում աստիճանների տակ աղբ կար կուտակված, շատ արագ մաքրեցին։ Մայթի վրա շինարարական աղբ կար կուտակված, բացեցի, եկան մաքրեցին։ Երևանի ամենացավոտ խնդիրներից մեկը՝ ամեն քայլափոխի հանդիպող ասֆալտի արհեստական անհարթությունը վերացրել են։ Քաղաքի տարբեր հատվածներում նկարած աղբերը շատ արագ մաքրեցին։ Նախկին Երկաթեսյան հիմքը նկարել են, որ ապամոնտաժեն։ Ինձ գրեցին, որ 26 թվականին դա կանենք, այս պահին ուղղակի մաքրել են։ Հեղեղատարի խցանումը նկարեցի, քաղաքապետարանը ուղարկում է Վեոլիային, Վեոլիան գալիս մաքրում է։ Ես ուզում եմ շնորհակալություն ասել Երևանի քաղաքապետարանի բոլոր աշխատողներին, սկսած քաղաքապետից մինչև թաղապետարանների բոլոր աշխատողներ, ովքեր ինտենսիվ աշխատում են բարելավելու մեր երևանցիներիս կյանքը։ Կարող եք դուք էլ ներբեռնել այս ծրագիրը և միասին ավելի լավը դարձնենք մեր սիրելի Երևանը։